Okay. Meistens Hitpost, ist ja auch ein Hitpost. Ich guck gerade an der Profile. Oha, warum geht das so gut? For a moment, just freeze. Yeah. Ամեն զեկուցվել է, ամեն ինչ կարգին է, կները կայլ հարցերի չեմ պատասխան։ Ներողություն եմ խնդրում։ Ոչ, չեմ տեսնում, բայց կները խնդրում եմ, ոչ մի հարցի չեմ պատասխան։ Ամեն ինչ ճիշտ է, ամեն ինչ ճշգրիտ է, այո։ Thank you.